Շնորհակալություն, Դավիթ Զախարյան։ Հարգելի պարոն Ավինյան, ողջունում եմ ձեզ։ Շատ կարճ մի հարց, որոնք են այն ուղղությունները, որոնք դուք համակարգելու եք։ Շնորհակալ եմ, պարոն Զախարյան։ Դրանք կարելի ասել 5-ն են ընդհանուր առմամբ, եթե 5-րդը կարելի է որևէ, այսպես ասած, սահմանման մեջ դնել։ Առաջին հերթին թաղապետարանների համակարգումն ու վերահսկումն է, այսինքն թաղապետերի հետ ինտենսիվ աշխատանքն է, միկրոմակարդակում բոլոր այն խնդիրների լուծումները և որոնք որ տարածած են թաղապետարանների առաջ։ Երկրորդ բլոկը դա շին բարեկարգման բլոկն է, երրորդ բլոկը կանաչապատման բլոկն է, չորրորդ բլոկը մշակույթն է և իհարկե հաշվի առնելով իմ փորձը նաև կառավարության հետ աշխատանքը, կառավարության հետ իրականացվող ծրագրերը խոշոր, որտեղ ես կարծում եմ կրկին իմ ներդրումը դրական կլինի։